Եթե վերանորոգողը ստացել է կանխավճար, բայց չի կատարել աշխատանքը կամ չի ներկայացել, ապա ըստ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի՝ դուք ունեք մի քանի իրավական հնարավորություններ ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Նախ, անհրաժեշտ է պարզել, արդյոք ձեզ հետ կա գրավոր պայմանագիր կամ վճարման փաստը հաստատող որևէ ապացույց, անդորրագիր, փոխանցման փաստաթուղթ, հաղորդակցություններ, օրինակ՝ հաղորդագրություններ կամ նամակներ։ Նման ապացույցներն անհրաժեշտ կլինեն հետագա պահանջները հիմնավորելու համար։ Եթե վերանորոգողը չի կատարում իր պարտավորությունները, կարող եք նախ փորձել գրավոր, օրինակ՝ հաղորդագրությամբ կամ նամակով, պահանջել կանխավճարի վերադարձը կամ աշխատանքի կատարումը, սահմանելով կոնկրետ վերջնաժամկետ։ Եթե դա արդյունք չի տալիս, իրավունք ունեք դիմելու դատարան՝ պահանջելով պայմանագրային պարտավորությունների խախտման հետևանքով պատճառված վնասի փոխհատուցում, մասնավորապես՝ կանխավճարի վերադարձ, հնարավոր վնասների փոխհատուցում։ Բացի այդ, կարող եք դիմել նաև ոստիկանություն՝ հաղորդում տալով, եթե առկա են խաբեության տարրեր, սակայն դա կպահանջի քրեական վարույթի նախաձեռնման նախապայմանների առկայություն։ Այսպիսով, նախ պետք է հավաքել բոլոր փաստաթղթերը, ապա իրավական ճանապարհով պահանջել կանխավճարի վերադարձը կամ աշխատանքների կատարումը։